Այսօր Կիրակնորայի հյուրերն են Հակխմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանը եւ կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար Դավիթ Հարությունյան, շնորհակալություն պարոնայք, պարոն Զուրաբյան։ Ինչն եք դուք ուրեմն համարում ձերբերում եւ ինչն եք համարում թերացում կամ ինչն եք համարում գլխավոր խնդիրը։ Լավ, ես ասեմ, իմ խորին համոզմամբ այս գործընթացը հնարավոր դարձավ շնորհիվ այն բանի, որ ընտրակերտիկները հարակվեին ժամանակ այնքան մեծ թափ ունեցան, այնքան ակնհայտ էր, որ թվերը ուղղացված են պաշտոնական մասնակցության, այնքան համատարած էր խախտումները, որ եւ երկրի ներսում մեծ դժգոհություն կուտակվեց այդ հարակվեի կերտման վերաբերյալ եւ ատակին աշխարհում միջազգային հանրությունը նույնպես շատ վատ արձագանքեց։ Եվ ակնհայտ դարձավ, որ այո, մեր պնդումները ճիշտ են, տեղի ունենում լայնածավալ կեղծարարություն եւ ինչ որ բան պետք է անել։ Այսինքն մենք փորձեցինք այդ բոլորս մասին այդ դժգոհությունից ինչ որ արդյունք հանել, այնուամենայնիվ, որտեվ ետ պտտել այդ անիվը համայնության ընդունման որևէ իրավական հնարավորություն չկար, ուստի փորձեցինք այդ դժգոհությունը օգտագործել մեր ընտրական համակարգի առողջացման նպատակով։ Ինչ արեցինք։ Մենք հասկացանք, որ ոչ Հայազգային կոնգրեսը, ոչ որևէ այլ քաղաքական ուժ միայնակ չի կարող որևէ բան փոխել։ Եվ մենք նպատակ դրեցինք մեր առաջ, որ առաջինը կոնսոլիդացնենք ամբողջ ընդդիմադիր դաշտը, ընդդիմադիր բոլոր ուժերին եւ քաղաքացիական հասարակությանը, սա մեկ, բայց նաև շատ կոնկրետ պահանջներ ձևակերպենք, որոնք չլինեն, չգիտեմ, 100 հատ պահանջ, այլ լինի 5 առանցքային պահանջ։ Մտածում ենք սկզբից 2, 3, 4, դարձավ 5 կոնսուլտացիաների հիման վրա։ Երբ որ այդ կոնսոլիդացիան ձևավորվեց եւ ձևակերպվեցին այդ հիմնական 5 պահանջները, մենք ստացանք նաև միջազգային հանրության աջակցությունը այդ հարցում։ Եվ սա հնարավոր դարձրեց, որ մենք այս արսենալով մտնենք իշխանությունների հետ, ուզում եք անունը դրեք պայքար կամ անունը դրեք երկխոսություն, սա տեսակետներից կարող է, տարբեր տեսանկյուններից, որ նաև կարող է փոխվի, բայց էությունը այն էր, որ այո, շնորհիվ այդ գործընթացի մենք հասանք լուրջ զիջումների իշխանության կողմից, որոնք թույլ են տալիս անել հետևյալը։ Առաջինը, մենք մաքրում ենք ցուցակները, այսինքն մենք ստեղծում ենք մի համակարգ, որտեղ առաջին անգամ մտցվում է նախագրանցման ինստիտուտ եւ բոլոր այն մարդիկ, ովքեր 10 մատով մատնահետքեր են հանձնում են, նրանք այդ ընդհացակարգի շնորհիվ ստանում են իրավունք նախ ID ձեռք բերել անվճար եւ երկրորդը քվեարկել ընտրություններում։ Եվ միայն այդ մարդիկ են հնարավորություն ունենալ, բացի մի քանի կատեգորիաներից, որի մասին կարելի է հետո խոսել, ուրեմն միայն այն մարդիկ, ովքեր այդ ընդհացակարգով անցնում են, նախագրանցվում են, նրանք ստանում են հնարավորություն քվեարկելու։ Քվեարկության օրը։ Մենք պարզենք, էլի, սա իսկապես հետաքրքիր հարց է։ Այսինքն, եթե ես պատրաստվում եմ գնալ քվեարկելու, ուրեմն ես ստանում եմ այդ ID-ն, այսպես է, թե անկախ իմ կամքից ես ստանում եմ ID, ինչպես է, ես պետք է ցանկություն ունենամ քվեարկելու, թե պետք է, ուրեմն, ինձ ուղղակի պարտադիր կարգով, եթե քաղաքացի եմ, դուք կարող եք իրավունք ստանալ համաձայն մեր այս համաձայնությանը, թե այն իրագործվի, իրավունք ստանալ քվեարկելու այդ օրը միայն, ասում եմ, բացառությունները մի կողմ դրած, միայն եթե դուք նախագրանցված եք, այսինքն ստացել եք կամ արդեն այս վերջին տարիներին ստացել եք ID, կամ գալ գնում եք հատուկ նախագրանցման ընթացակարգով անցնում եք, ձեր 10 մատնահետքը հանձնում եք եւ այդ ժամանակ դուք ձեր անունը մցվում է ընտրողների այդ պահոցի մեջ, բազայի մեջ, եւ ինչ է ստացվում, որ դրանով մենք լրիվ մաքրում ենք ցուցակը այն մարդկանցից, ովքեր ինչ-ինչ պատճառներով վաղուց Հայաստանից դուրս են։ Սա միանշանակ մաքրումը տեղի ունենում։ Ավելի ճշգրիտ եղանակով, քան այն, ինչ որ մենք ի սկզբանե
առաջարկում ենք, պահումն եք։ Հիշեք, վրացական տարբերակ կար, որ Երակոմ հանձնաժողով ենք ստեղծում, գնում ենք տներով դռնեդուր եւ փորձում ենք մաքրել այդ ցուցակը։ Սա ավելի ճշգրիտ գործընթաց է, որովհետեւ ճշգրիտ չէ։ Դուք ասում եք ավելի ճշգրիտ նախորդի համատուցում։ Ոչ թե նախորդի համատուցում, այլ այն առաջարկի համատուցում, որ մենք սկզբանե ներկայացրել ենք։ Սա ավելի լավ լուծում դուրս եկավ։ Բացի դրանից ուրեմն մենք մատնահետքերով իդենտիֆիկացնելու ենք պաստորեն ընտրողներին։ Բացի դրանից մենք ըստ էության, եթե ճիշտ կազմակերպենք մեր աշխատանքը համաձայն այս լուծմանը, մենք կարողանանք անվանապես կազմել ցուցակը, ով է քվեարկել քվեարկության օրը ըստ էության։ Ինչպես է դա լինելու, ասենք անմիջապես քվեարկությունը փակվելու։ Քանի որ այդ քվեարկությունը անցնելու է մեքենայի միջոցով, մեքենան հետո կարող հետո print-out է անելու կոնկրետ համարները, այդ համարները մենք կարող ենք ստանալ, եւ վստահված անձանց միջոցով եւ կուսակցության դիմումների հիման վրա մենք ըստ էության կարող ենք բոլոր տեղամասերից ստանանք այդ համարները եւ անվանապես կազմել այն ցուցակը մարդկանց, ովքեր քվեարկել են այդ օրը, դնել ինտերնետում, որ ամբողջ մեր ազգը կարողանա կարևոր պահանջներից մեկն էր։ Թեև այդտեղ խնդիր կար եւ ես քաղաքացական հասարակության հետ համաձայն եմ, որ այդ հարցը կարելի է լուծել ավելի արմատական տարբերակով, այսինքն դա տալ որպես պաշտոնական փաստաթուղթ, բայց ինչևէ դա չկայացավ։ Եվ բացի այս ամենից նաև ունենալու ենք հերարցակում վիդեոկամերաներով եւ օնլայն հերարցակում եւ տեսագրում ամբողջ գործընթացի քվեարկության։ Այսինքն մեր 5 պահանջից ես համարում եմ, որ 4-ը մի քիչ մինուս, մի քիչ պլյուս, 4-ն էլ բավարարվել են եւ լուծվել են։ Չի լուծվել, միայն չի լուծվել։ Ստորագրել եք արդեն 4 Չէ, ես հասկանում եմ, ես ուղղակի գնահատական եմ տալիս։ Չի լուծվել մի խնդիր, դա վարկանիշային այդ տարածքային ցուցակներից հրաժարվելու մեր պահանջն էր, բայց մենք ոչ մի սկզբունքային, մեր սկզբունքային դիրքորոշումից ոչ մի զիջում չեն կարել, ուղղակի գրել ենք այդ նույն համաձայնագրում, որ սա այս համաձայնությունը չի նշանակում կոնսենսուս ամբողջ ընտրական օրենսգրքի շուրջ, այս հարցը մնում է, ինչպես նաև այլ հարցեր մնում են վիճելի, եւ մենք կշարունակենք այս հարցերի շուրջ փնտրել լուծում, որը համաձայնեցրել այդ հարցը։ Այսինքն մենք ունենք հիմա կոնկրետ փոփոխության փաթեթ, փոփոխությունների փաթեթ, որը էապես մեր կարծիքով էապես համանապակելու է ընտրակերտարության դաշտը։ Սա իհարկե երաշխիք չի, մեր անվստահությունը դրանով հաղթարված չի, ոչ էլ երաշխիք է լինելու, որ ազատ եւ արդար ընտրություններ են լինելու, բայց սա մի քայլ է, մի հիմք է դրված, որը եթե կյանքի կանչվի, ուրեմն նշանակում է, որ մենք ինչ որ շանս ունենք համատեղ ջանքերով, այսպես քայլ առ քայլ գնալով հասնել դրան, որ 2017 թվականի խորհրդարանական ընտրությունները, որոնք հիմա դառնում են ըստ էության ամենակարևոր ընտրությունները մեր պետական համակարգում, այդ ընտրությունները մենք կունենանք քիչ թե շատ ազատ կամքի արտահայտում ժողովրդի կողմից։ Պարոն Հովսեփյան, հիմա հերթը ձերն է եւ դուք եք եղել այն հիմնական երևի խոսնակը, որ իշխանության կողմից պաշտպանում էիք այս ընտրական օրենսգիրքը, այս փոփոխությունները, դուք էիք պարզաբանումներ տալիս, բացատրություններ տալիս եւ հասկանալի էին ձեր բացատրությունները իշխանության դիրքերից։ Հիմա կարող ենք ասել, որ այս ընտրակերտիկների մեխանիզմը, որ այդպես բոլոր ընտրություններում գրեթե կար մեր հետ խորհրդային շրջանի չհաշված, ասենք առաջին գուցե նախագահական ընտրությունը, այս մեխանիզմը գործում էր ըստ էության, կարող ենք ասել, որ այս մեքենան ապամոնտաժվեց, թե հինը փոխանվելու է նոր ինչ-որ արդիական տեխնոլոգիաներով։ Այ խնդրում եմ, նախ ձեր գնահատականը տվեք այս համաձայնությանը, հետո նախ համաձայնության վերաբերյալ իմ գնահատականը։ Ես չեմ կիսում հորետեսական գնահատականը իմ գործընկերոջ, եւ ուզում եմ կարճ ուղակի ներկայացնել, թե մենք ինչ զարգացման փուլեր անցանք։ Նախքան սահմանադրության ընդունումը, ընտրական օրենսգիրքը ընդունվում էր ձայների մեծամասնությամբ, այսինքն բավական է դալիճում հարկա, եթե կեսից ավել падգամավոր կա,
այդ падգամավորների մեծամասնությունը կողմ քվեարկեր, ուրեմն ընտրական օրենսգիրքը կընդունվեր, բայց սահմանադրությամբ կատարվեց առաջին քայլը փոփոխություններով։ Մենք ասենք ընտրական օրենսգիրք այն կարևորագույն օրենսգիրքն է, որը պետք է ընդունվի ձայների 3/5-ով։ Մեզ հաջողվեց ընդունել ընտրական օրենսգիրքը ձայների 4/5-ով, այսինքն խորհրդարանի 80%-ը կողմեր այս ընտրական օրենսգիրքին։ Այնուամենայնիվ ես շատ բարձր եմ գնահատում այս գործընթացը եւ անկախ գործընկերոջս գնահատականների նաեւ իր անձնական ներդրում այս համաձայնության կայացման գործում ինչու։ Երբ մենք գնում ենք դեպի խորհրդարանական կառավարման ձև, դա նշանակում է, որ կուսակցությունները պետք է իրենց հետ կարողանան ավելի ակտիվ աշխատել։ Դա չի նշանակում, որ մենք պետք է ունենանք բացարձակապես նույն հայացքները։ Եվ բոլոր հարցերում համաձայն ենք միմյանց հետ, որտեղ այդ դեպքում պարզ է, թե ինչով են տարբերում կուսակցությունները միմյանցից, բայց սովորել իրար հետ քաղաքակիրթ աշխատել, սա իսկապես այն է, ինչ մեզ էապես պակասում էր։ Սա կարելի ասել կարևորագույն փորձերից մեկն էր եւ հաջողված փորձ։ Եվ ես հատուկ ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև մեր ընդդիմադիր գործընկերներին, որովհետև բոլորս քաչ գիտակցում էինք, որ շատ դժվար է, մանավանդ առաջին դեպքն է, երբ այսքան դուրջ հարցի վերաբերյալ մենք որոշում ենք այսօր։ Ինչ վերաբերում է բովանդակային մասին, պետք է ասեմ, որ առանց այս փոփոխությունների էլ ես վստահ եմ, որ մեխանիզմները, որոնք ընտրական օրենսգրքում դրվեցին, նրանք շատ հաջողված էին եւ կանխում էին բազմաթիվ խախտումները, որոնք կային մեզանում տարածված էին եւ դեռ կարող էին լինել։ Մեզ հաջողվեց դա կանխել եւ դրանով էր պայմանավորված, որ 80% կողմ ձայներ ստացավ ընտրական օրենսգիրքը խորհրդարանում։ Բայց հանրային վստահության համար իսկապես կարևոր է, որ մենք կիսենք այդ կարծիքը միմյանց հետ եւ ինչքան ավելի լայն կոնսենսուս, միանշանակ այդքան ավելի լավ։ Եվ այդ տեսանկյունից մենք կատարեցինք այստեղ նաեւ մի շարք լրացուցիչ քայլեր։ Ես համաձայն չեմ, որ միջազգային հանրությունը աջակցում էր հենց այս փոփոխություններին։ Միջազգային հանրությունը աջակցում էր ինքնին այս նոր մշակույթի կայացմանը, որը կարծես թե իսկապես կայացավ։ Եվ սա մի բան է, որի համար երևի որի կապակցությամբ պետք է շնորհավորենք միմյանց բոլորիս, որովհետև առաջին քայլն է իսկապես։ Ես հուսով եմ, որ ապագա խորհրդարանում սա կդառնա մշակույթի քաղաքական նոր մշակույթի տար եւ հենքը կարծես թե դրվեց։ Պարոն Հարությունյան, հիմա դուք այնպես ներկայացրեցիք հետաքրքիր է ձեր կարծիքը, բայց մյուս կողմից դուք ասում եք, որ արդեն իսկ այն ինչ որ ներկայացված էին փոփոխությունները, տալիս էին այս հնարավորությունը, բայց միևնույն ժամանակ դուք նշում եք, որ այո, որպեսզի այդ կոնսենսուս լինի հասարակական, մենք պետք է նաեւ լսենք անդիմադիրների ձայնը եւ գնայինք այս փոփոխությունների։ Հիմա դուք կարող եք ասել ինձ, այսպես վերափոխված վիճակով ավելի կատարյալ չէ այս օրենսգիրքը։ Գիտեք, կարող եմ ասել, որ նոր մեխանիզմը, նա այսպես միշտ կարելի ավելի եւ ավելի կատարելագործել, ավելի եւ ավելի պաշտպանիչ մեխանիզմներ մտցնել։ Խնդիրը հետեւյալն է։ Կներեք, էլի հարցս հետեւյալն է։ Անդիմությունը օգնեց, որ ավելի կատարելագործվի այս ընտրական օրենսգիրքը, թե ոչ։ Ես հենց դրա մասին եմ ուզում խոսել։ Միշտ կարելի ասել, միշտ կարելի ավելի եւ ավելի կատարյալ դարձնել, բայց ամեն ինչը պահանջում է նաեւ ներդրումներ։ Ինչ որտեղ պետք է կանգ առնել։ Այսինքն համար այսքան ներդրումները թույլ են տալիս ստանալ, ասես ասենք 99%-անոց արդյունք։ Կարելի է ստանալ 99.9-ը։ Այո, կարելի է, բայց այդ վերջի 0.9-ը բարելավելու համար անհրաժեշտ է շատ ավելի մեծ ռեսուրս, շատ ավելի մեծ ներդրում։ Այն ինչ որ մենք հիմա առաջարկում ենք այստեղ, սրա գինը, հարցի գինը, մոտավորապես մոտ իմ կոպիտ գնահատականով 12-13 միլիոն եվրո է լրացուցիչ։ Կարողացանք մենք 99-ից հասնել 99.9-ի այս մեխանիզմով, այո։ Դա լավ է թե ոչ։ Իհարկե լավ է, եթե այդ ռեսուրսները կան, իհարկե լավ է։ Ավելին, մենք միաժամանակ լուծում ենք շատ կարևոր մեկ այլ հարց, դա անվճար նույնականացման քարտերի տրամադրումը, որը նրանք, ովքեր նախագրանցվեն ընտրությունների համար, անվճար կստանան ի վերջո նույնականացման քարտ, իսկ դա էապես փոխում է երկրում կառավարման վիճակը։ Եվ կոռուպցիայի դեմ պայքարի հարցերում է փոխում, եւ բազմաթիվ թափանցիկության մեխանիզմներ կարող է ներդնել էլեկտրոնային առողջապահության շատ-շատ հարցերում մենք առաջ կանգնենք շնորհիվ էլեկտրոնային նույնականացման քարտերի, այո։ Եվ եթե այսպեսի մի հետաքրքիր ինստումը հարց տամ, գուցե մի քիչ դժվար ձեզ պատասխանել այդ հարցին, բայց սովորաբար երբ ընդդիմությունը սկսում է համագործակցել իշխանության հետ, վարկանիշի անկում է գրանցում եւ այն վստահությունը, որ ընդդիմությունը ունենում է իր ընտրազանգվածի մոտ,
որոշակի նվազում է գրանցում։ Հիմա ես չգիտեմ, այս անգամ ինչպես դա կլինի, մենք դեռ ոչինչ չգիտենք, որովհետև նոր է այս համաձայնությունը կայացվել, բայց հիմա մենք ասում ենք, որ կոնսենսուս կա սրա շուրջ։ Ասում եք դուք կուսակցությունները, բայց ժողովուրդը չգիտենք թե ինչ է մտածում այս հարցի շուրջ։ Այդ պարոն Զրաբյան, դուք կարող եք ձեր առաջին զրույցները, ձեր առաջին շփումները ձեր ընտրազանգվածի հետ ասել, թե նրանք ինչ են մտածում այս գործարքի շուրջ, այս համաձայնության շուրջ, կարելի է գործարքի համաձայնություն։ Դե անգլերենում այդ նույն բառն է, դիլն է, գործարք եթե համաձայնություն է, ուրեմն համագործակցելու վերաբերյալ, ես ասեմ, որևէ ողջամիտ մարդ չի կարող ասել, տեսնելով թե ինչ ենք մենք հասել, որ այստեղ մենք գնացել ենք ինչ-որ գործարքի կամ ինչ-որ բան ենք տվել իշխանությանը եւ այլն, հակառակը մենք ստացել ենք, մենք համառ պայքարով, ճնշումներով, կռվով, դավով, աշխատանքով մենք ստացել ենք ինչ-որ բաներ, այն ինչ-որ ընդ որում ստացել ենք այն օրակարգով, որը մենք ինքներս էլ սահմանել ենք, մենք սահմանել ենք 5-ը պահանջի օրակարգը, դա մենք ենք սահմանել, ոչ թե իշխանությունը, եւ այդ օրակարգով մենք ստացել ենք բավականին լուրջ արդյունք, եւ բոլորը դա հասկանում են, ընդ որում կներեք, իշխանությունը սկզբից չէր տալիս դա, դիմադրում էր, բայց կամաց-կամաց գնաց այդ քայլերի, այսինքն եթե ինչ-որ մեկը լուրջ հետևել է այս գործընթացին, ինքը հասկանում է, որ իրականում այստեղ համագործակցության վատ իմաստով, համագործակցության կոլաբորացիոնիզմի իմաստով համագործակցության մասին խոսք չի կարող լինել, այստեղ եղել է ավելի շատ իշխանությունն է սկսել համագործակցել ընդդիմության հետ։ Այս համագործակցության խնդրի շուրջ, որովհետև պարոն Հարությունյանն օգտագործեց նաև այսպիսի արտահայտություն, քաղաքակիրթ աշխատել, ասած շատ պետք է մեզ սովորել քաղաքական կուլտուրայում քաղաքակիրթ աշխատել, ես ուզում եմ մի բան ուղղակի առարկել այս հարցում, քաղաքակիրթ աշխատելու մենք միշտ պատրաստ ենք եղել, նույն 2008 թվականին մարտի 1-ից առաջ, եթե իշխանությունը գնար քաղաքակիրթ դիալոգի, մենք դրան պատրաստ էինք, բայց իշխանությունը գնաց այն ժամանակ, որ իշխանությունը գնաց բռնությունների, իշխանությունը սկսեց այդ կլոր ցեղանի շուրջ սկսեց կրակել մարդկանց բանտեր մցնել եւ այլն եւ այլն, ու այս ուզում ասեմ, մենք քաղաքակիրթ աշխատանքին միշտ էլ պատրաստ ենք եղել, ուրիշ բան երբեք չենք առաջարկել, իշխանությունն է որ ընտրել է այլ ճանապարհը, հիմա եթե փոխվում է դա, դա կարելի է միայն ողջունել, բայց այդտեղ մի բան եմ ուզում առարկել, որ ասած մեծամասնությունը խորհրդարանում 80%-ով ըստ էության շատ ավելին քան համաձայնությունը պահանջում էր, քվարկեց ընտրական օրենսգրքի ընդունման օգտին, եւ սա արդեն բավականին լայն կոնսենսուս է, ու մի քիչ էլ բան են անում, մեզ զիջում են, մի քիչ էլ լայնացում են կոնսենսուսը, դա ինձ համար բացարձակ անընդունելի պնդումներ են, որով ինչի համար, որովհետև այս խորհրդարանը ձևավորվել է նույն այդ ընտրակերտարարության պայմաններում, ինչի մասին մենք խոսում ենք այս խոսակցության հենց սկզբից, այսինքն ինքը այդ մեծամասնությունը ինքը լեգիտիմ չի, ինքը կեղծված է, այն ինչ որ 80%-ով իբր թե ընդունվել է, դա իրականում պարզ չէ, այդ մարդիկ ում են ներկայացնում, այդ մարդիկ չեն ներկայացնում ժողովրդին, հանրությանը, նրանք շատ փոքր տոկոսն են ներկայացնում, այդ ուստի այս կոնսենսուսի լայնացումը ինքը ոչ թե ձևականորեն մի 2-3% ավել լայնացում էր, սա իրականում ուղղված էր լուծելու մի խնդիր, իսկապես ձևավորել կոնսենսուս, ոչ թե ձևական կեղծված կոնսենսուս, կեղծված նկատի ունեմ թվերը 2012 թվականի խորհրդարանի, այլ ընդտել, եթե ընդհատել, բայց ուղղակի ավարտեմ կարող եք հանգիստ, ուղղակի ավարտեմ, քանի որ շատ կարևոր մի հարց, ես չեմ ուզում ձեր հարաբերությունը փչացնել, բայց եթե ինչ որ առարկություն, ես էլ չեմ ուզում փչացնել, հիմա քանի որ պարոն Զրավյան, ես ուղղակի ավարտեմ իմ միտքը, հետո անցնենք առաջ, քանի որ ուրեմն խոսքը գնաց նաև փողի հարցի մասին, եւ իսկապես գնահատականը ցույց է տալիս, որ այս մեխանիզմերի կիրառման համար պետք է 15-ից 16 միլիոն դոլար, այնտեղ մի կարևոր հանգամանք կա, 10 միլիոնը այսօր գտնված են, հիմա չեմ ուզում խորանամ այդ աղբյուրների մեջ, կարևոր է որ այդ հնարավորությունը կա, բայց կա նաև 5-6 միլիոնի պակաս, եւ այստեղ շատ կարևոր մի հարց է ցակում,
Պաստորեն այս համաձայնությունը ուժի մեջ է մտնում, այդպես էլ գրված է, միայն այն պահից, երբ որ երաշխավորվում է այդ ֆինանսավորումը։ Հա, հիմա այո, հիմա սա նշանակում է մի բան, որ իրականում սա հաղթանակ է ընդդիմության համար, ժողովրդի համար, հանրության համար, բայց առայժմ թղթի վրա։ Այդ հաղթանակը լիարժեք կլինի եւ կյանքի կոչվի այս ամենը, եթե այդ ֆինանսավորումը գտնվի։ Բայց սա նշանակում է հետեւյալը, որ իշխանության վրա դրված է հիմա լուրջ պատասխանատվություն այդ խնդիրը լուծելու։ Արդյոք դա կլուծի, երկու տարբերակ ունի իշխանություն լուծելու, կամ պետական բյուջեի միջոցների միջոցով, իսկ ես կարծում եմ, կներեք, ես կարծում եմ, որ այսօր երկու նպատակ կա, որի համար արժի փող ծախսել պետական բյուջեից, դա պաշտպանական ծախսերն են եւ դա ազատ եւ արդար ընտրությունների անցկացման ուղղված ծախսերն են։ Այդ երկու նպատակն են, որ առողջացնում են մեր անվտանգությունն համապատասխանում եւ առողջացնում են մեր հասարակությունը։ Այսինքն այդ փողը պետք է պետությունը դնի։ Եթե կամ ես բան չունեմ ասելու, մենք դիմել ենք դոնորներին, միգուցե այդ հարցը լուծում ենք դոնորների միջոցով, բայց անգամ այդ հարցում իշխանությունը պետք է մեծ նախաձեռնություն ցույց տա, պետք է ցույց տա ամբողջ միջազգային հարությանը, որ ինքը ուզում է անցկացնել արդար ազատ ընտրություններ, որ այդ փողը ուզենան ներդնել այս գործի մեջ։ Պատասխանատվությունը իշխանության վրա է կոչելու այս համաձայնությունը կյանքի։ Да, ես ստիպված չեմ ուզում միտք ընդհատել, չնայած կարծես թե մտքերի շարան հետո հետևեց։ Այնուամենայնիվ կարծում եմ այ գործընկերոջս ելույթը ցույց տվեց, թե ինչքան դժվար ենք մենք ասել համաձայնության մի պատճառը, որտեղ երբ մենք առանձին ենք խոսում լրիվ այլ տոնայնություն է եւ իսկապես շատ քաղաքակիրթ եւ փորձ իրար հետ միասին։ Թույլ կտաս միտքս ավարտեմ։ Չէ, բայց քաղաքակիրթ չէ, կտաս միտքս ավարտեմ։ Դուք ասացիք, թույլ տվեք ավարտեմ, թույլ տվեցի։ Բայց պատկերացեք ինչքան դժվար է աշխատում, որտեղ հենց հայտնվում էին կամերաները, միկրոֆոնները, կարծես թե ուրիշ մարդու հետ գործ ունես, արդեն անմիջապես փոխում է ռետորաբանությունը, զիջումներ, մեր ճնշումները, վերջապես հաջողվեց փոկել եւ հիմա այնուամենայնիվ, չնայած այդ բոլոր դժվարություններից, ասում մեզ հաջողվեց հասնել սրան։ Եվ անգամ այն, որ ցանկացած սախացիկ միկրոֆոն միանգամից փոխում է գործընկերոջս եւ մեզ գործընկերներից ռետորաբանությունը այնուամենայնիվ փաստը մնում է փաստ։ Մենք հաջողության հասել ենք։ Ինչ վերաբերում է ֆինանսավորմանը, ուզում եմ ընդհանրապես փաստել, որ յուրաքանչյուր ոգով կարող է համացանցից ծանոթանալ մեր համաձայնությանը, կտեսնի ամենակարևոր դրույթը, որ մենք ստորագրել ենք այս փաստաթղթի տակ, որ ոչ թե իշխանությունն է դիմում, այն ուղղակիորեն սևս պիտակի վրա, հա, դա փաստ է արդեն, գրված է, որ կողմերը, ստորագրող կողմերը սույնով դիմում են դոնոր հանրությանը ֆինանսավորելու համար։ Եվ իհարկե կառավարությունը անմասն չի կարող լինել այդ ֆինանսավորումից, եւ կառավարությունը կմասնակցի այդ ֆինանսավորմանը, դրա մասին մենք խոսել ենք։ Այո, սա պահանջում է լուրջ գումարների ներդրում, որտեղ ժամկետները շատ սեղմ են, եթե մենք ունենայինք 3 տարի անհամատ ավելի քիչ գումար կպահանջվեր նախապատրաստելու համար։ Այս սեղմ ժամկետներում պետք է կարողանանք հասնել արդյունքի։ Բայց չէ՞ որ սա շատ առանցքային ընտրություններ են, համակարգ է փոխվում կառավարման, այսինքն, բայց դա ամենևին չի նշան, իհարկե պետք է։ Ընդհանրապես այս ընտրությունները ինքնին անհամատ ավելի թանկ են լինելու, քան նախորդ ընտրությունները, դա պարզ է, բայց դա չի նշանակում, որ մենք պետք է կառավարության գումարները չեն կնայեք, հարկատուների գումարներն են։ Եթե մենք տեսանք, որ մենք չենք կարողանում հավաքել մնացած գումարները, սա իսկապես լուրջ հարց է, եւ դրանով է պայմանավորված այդ հարցի դեպ քննարկման առարկա եղել է բանակցությունների ժամանակ, դրա համար շատ հստակ էստեղ համրագրվել է։ Մենք դիմում ենք դոնոր հանրությանը, խնդրում ենք աջակցություն, եւ եթե չստանանք այդ աջակցությունը, եթե չֆինանսավորվի այս համաձայնագիրը, ապա այն ուժի մեջ չէ։ Ինչ ենք դա գրել, որտեղ երկու կողմերս էլ պատրաստ էինք աշխատելու, դեպ աշխատում ենք, անկախ նաեւ հիմա հրապարակավի ինչ ասվի, ինչ մեղադրանքներ հնչեն, նորից եմ կրկնում, հասկանում եմ քաղաքականությունը ցավոք սրտի պահանջում է միկրոֆոնի առջև, որ մեկ-մեկ փոխվում են հայացքները, բայց այնուամենայնիվ միասին աշխատում ենք։ Հնչում են այլ ձևով, այլ գնահատականներ։ Լավ, եթե կարելի է, ես այս մեղադրանքին պատասխանեմ։ Մեղադրանք չէ, ուղղակի փաստ է արձանագրել։ Չէ, չէ, այս իբր արձանագրված փաստին պատասխանեմ։ Դուք ասում եք միկրոֆոն, իբր ես հիմա մի մարդ եմ, իսկ անձնական շփումներում այդ երբ որ մենք աշխատում ենք այս փաստաթղթի վրա ուրիշ մարդ ենք, ուրեմն կներեք, երբ որ աշխատում ենք տեխնիկական փաստաթղթի վրա, ես չպետք է զբաղվեմ իմ սկզբունքների դեկլարացիայով ամեն վարքյան։ Առավելևս որ դուք շատ լավ գիտեք իմ սկզբունքների մասին։ Իսկ այստեղ, երբ որ մենք խոսում ենք, մենք արդեն հանրության առաջ ենք։ Շատ
պարզ է, որ ցանկացած մեր ասածը, պնդումը, մենք պետք է հիմնավորենք մեր գաղափարական մոտեցումներով։ Եթե դա դու համարում ես այլ մարդ լինելը, դա կլերես քո սխալն է։ Հիմա, ինչ վերաբերվում է հարկատուների գումարին, ես համաձայն եմ, որ հարկատուների գումարը շատ կարևոր է, բայց հենց դրա համար էլ ես մի քիչ պատրաստվել եմ ես հանդիպմանը եւ բերել եմ տեղեկանք բյուջեյում հաստատված 2016 թվականին բյուջեյում հաստատված ծախսերի մասին։ Այստեղ մի զարմանալի ծախսեր կան։ Ասենք 777 միլիոն դրամ արտադրոցական ինչ-որ միջոցառումների համար։ Կա, չգիտեմ, դրամաշնորներ 28 միլիոն դրամ, օրինակ նախագահի աշխատակազմի հանրային իրազեկման ապահովում 304 միլիոն դրամ, նվիրատվություններ ՀԿ-ներին 2.6 միլիարդ դրամ, պատկերացնու՞մ եք։ Միլիարդ 2.6 միլիարդ դրամ։ Շենքերի եւ շինությունների շինարարության վերանորոգում 3 միլիարդ 37 միլիարդ դրամ։ Կառավարական շենքերի շինարարության վերանորոգման վրա 37 միլիարդ դրամ։ Հիմա ես ասում եմ, Ժորժ ջան, պետք չի աղավաղել ճշմարտությունը։ Ես այստեղ բյուջեից եմ հանել։ Չէ, չէ, անգամ քո թվերը բյուջեից եմ հանել։ Անգամ քո տեքստում չի գրած կառավարական շենքերի։ Խնդրում եմ, անգամ քո տեքստում ցույց տուր ինձ կառավարական բառը։ Կամ հիմա հրապարակավ ասա, խոսքը վեր լսելից։ Դու իմ հրապարակավ ասա, ես պնդում եմ, որ սա կառավարական շենքերն են, եւ ստիպված եմ լինելու քեզ փաստերը ներկայացնել, որպեսզի դու հրապարակավ ներողություն խնդրես։ Yeah. Եթե ես բերեցի քեզ փաստը, որ դու հիմա ուղղակի կեղծեցրել ես փաստը, եթե մենք պետք է խոսենք ներողությունների մասին, ուրեմն ես պահանջում եմ, որ ներողություն խնդրես այն բանի համար, որ սպասարկել ես հանցավոր ռեժիմը։ Երկար տարիներ։ Ես չեմ ուզում այսպես շարունակել, ես ուզում եմ, որ շատ մենք բանավիճենք, խոսենք։ Ես ասում եմ, ես կարծում եմ, քաղաքակիրթ աշխատելու մասին նոր օրեր։ Մի քիչ համաձայնություն է ձեռք բերել, եկեք չ։ Իսկ ես բերում եմ շատ կոնկրետ թվեր, որոնք հանել եմ 2016 թվականի հաստատված բյուջեից, այստեղ բազմաթիվ անիմաստ ծախսեր կան, բազմաթիվ։ Եվ ես առաջարկում եմ, քանի որ պետական շինարարության կարևորագույն գործընթացներից մեկը, ընտրական գործընթացը, պահանջում է, որ մենք ունենանք իսկապես ազատ արդար ինստիտուտներ, որը կվերականգնի վստահությունը պետության ինստիտուտների նկատմամբ։ Ես առաջարկում եմ այս բյուջեն վերանայել, վերել ազգային ժողով, մենք կվերանայենք, կհանենք բազմաթիվ անիմաստ հոդվածներ եւ հանգիստ, շատ հանգիստ կլրացնենք 5-6 միլիոն դոլարի ծախսը։ Բայց ինչու՞ չի կարելի դոնորներից ստանալ այդ գումարը, թե իրանք պատրաստ չեն ֆինանսավորել։ Ես չկարող եմ, եթե հնարավոր է դոլարն է բանից, բայց եթե հնարավոր չէ, եկեք բյուջեն վերանայենք։ Բայց ես կարծում եմ, մտահոգություն, որ չեն ուզում։ Նայեք, ես չգիտեմ կտան թե ոչ, դրա համար պետք է ջանքեր գործադրենք ոչ միայն մենք, այլ նաև մեր ընդդիմադիր գործընկերները, իհարկե նմանատիպ թեզերով, ասեմ անկեղծորեն, պարոն Զուրաբյանը իրականում տանում է գործընթացը ձախողման։ Սա կարծես թե փորձ է անում արդարացնելու, թե ինչու ինքը ակտիվորեն չի մասնակցելու գումարի հայթայթմանը, ինչպես զգացիք հիմա, լսեք, եթե որևէ մի դոնոր լսի, ո՞նց մասնակցեմ, ասեք մասնակցեմ։ Խնդրում եմ ինձ չընդհատել։ Հա, դա ես ձեզ դուքով եմ դիմում։ Համաձայն եմ, ուրախ եմ։ Առաջարկում եմ գոնե կամերաները առաջև այդպես անել, առանձին կարող ենք իրար հետ դու սկսիր, հա, ներողություն։ Ես կարծում եմ, որ այստեղ նմանատիպ մոտեցման, որ գիտեք, սկան անիմաստ ծախսեր կան, իհարկե ՀԿ-ների մասին երբ խոսք է գնում, դա հասարակական կազմակերպություններ են, այն նույն հասարակությունն է, որի մասին խոսում է պարոն Զորապյանը։ Եթե բազմաթիվ հասարակական կազմակերպություններ, հաշմանդամների, կանանց եւ այլն, եւ եթե նմանատիպ կարգախոսներով գնանք առաջ, բյուջեն պետք է վերանայել, անիմաստ ծախսեր կան եւ այլն, իհարկե դոնորները մեծ ցանկություն չեն նա ֆինանսավորելու։ Եվ եթե մենք վաղը ունենանք ձախողում ֆինանսավորման, պարզ է, թե որտեղից է աղբյուրը, որտեղից եկավ այս ձախողման հենքը։ Ցավոք սրտի, նախ ես ասեմ, որ ցավալի կլինի, եթե այս համաձայնությունը կյանքի չկոչվի ֆինանսների բացակայության պատճառով, եւ ես չգիտեմ, թե արդյոք դա դիտավորյալ է արվում պարոն Զորաբյանի կողմից, թե ոչ։ Ինչը։ Այն նմանատիպ հայտարարությունները, որոնք արդյունքում կարող են բերել ձախողման։ Ես ընդամենը ասեմ, ես ընդամենը ուզում եմ բացատրել, որ իշխանությունները պատասխանատու են, բան են ստորագրել, պատասխանատու են դրա կյանքին կոչելուն։
եւ պետք է դրա համար հստակ աշխատանք ասել։ Այսինքն եթե ֆինանսները չլինեն, այս քաղաքական այս երկխոսության արդյունքում կայացված համաձայնությունը չեղել է համարվում։ Այս սրա մասին շատ հստակ մենք խոսել ենք։ Դա հենց դա է խնդիրը, որ մենք ցանկանում ենք։ Բայց այդ չլիներ էս քիքետ, որտեղ սա շատ կարևոր ասենք քաղաքական։ Սա նոր կետ չի, ես նոր բան չեմ որինում հիմա։ Պարոն Զորաբյանը Քաջատարյակի այդ կետից ավելին մենք սա քննարկել ենք, բանակցել ենք եւ համաձայնության եկել ենք։ Հիմա նորից եմ կրկնում, այն հարցերը, որոնք գոնե գրված են եւ ստորագրված են, դրանց մասին չարժի այլ կարծիք իմ արտահայտել։ Սա ուղղակիորեն գրված է, որ եթե չլինի ֆինանսավորում, եւ նաեւ գրված է, որ ֆինանսավորման համար մենք համատեղ դիմում ենք դոնոր հանրությանը։ Եվ եթե չլինի ֆինանսավորումը, ապա այս համաձայնությունը փաստացի կայացված չէ։ Միևնույն է, սա դրական քայլ է։ Բայց եթե համապատասխան ֆինանսավորում չեղավ, դա նշանակում է մենք կարող ենք իսկապես ավելի վատ իրավիճակում հայտնվել եւ ասել, գիտեք ինչ կա, թող կառավարությունը հիմա գնա սա կրճատի, նա կրճատի եւ այլն, երբ հաստատված բյուջե եւ իհարկե այդքան պարզունակ չեն խնդիրները, որ հիմա պարոն Զորագանը ներկայացում էր կառավարական շենքերի վերանորոգման համար եւ այլն, եթե կառավարության շենքը երկրորդ տարին է չի վերանորոգվում եւ այնտեղ իսկապես անհրաժեշտ է գումարներ դնել, բայց մենք խոսում ենք դպրոցների մասին, մենք խոսում ենք բազմաթիվ, մենք խոսում ենք հիվանդանոցների վերականգնման ծրագրերի մասին եւ այլն։ Որևէ առնչություն այդ գումարները կառավարության հետ, կառավարական շենքերի հետ, նույն արտադպրոցական դաստիարակությունը, որի մեջ մտնում է նաեւ զոհված ազատամարտիկների երեխաների ամառային ճամբարի կազմակերպումը, որի մեջ մտնում է մեր տեղահանված երեխաների, հա, սահմանամերձ գյուղերի երեխաների ամառային հանգստի կազմակերպումը, դրա մեջ մտնում են առողջապահական հաստատություններում իրենց բուժումը եւ այլն։ Առողջապահական գծիկ կրթական։ Այնպես որ չեմ ուզում հենց գնում հիմա ծախսերի կրճատման, չէ՞, ուրեմն եղել են այսի ծախսերի կրճատման գնում ենք նաև այլ պատճառ, որովհետև մենք ունենք շատ լուրջ ծախսեր այլ ոլորտում։ Ես չեմ կարծում, որ հաղորդման ժամանակ պետք է նստենք մանրամասները քննարկենք, բայց կառավարությունը իր պատրաստակամությունը ներդնելու այս ծրագրի մեջ ֆինանսական միջոցներ ասել է եւ այն 10 միլիոնը, որ պարոն Զորաբյանը նշում է, որ արդեն 10 միլիոնը գտնված է, դրա մեջ ոչ փոքր բաժին ունի նաեւ կառավարությունը։ Ուղղակի պարոն Զորաբյանը ասաց հետեւյալն է. ոչ փոքր լավ է, բայց ավելի դա ես ընդհանրապես ասում եմ հետեւյալը։ Ես ընդհանրապես ասում եմ հետեւյալը, պարոն Թավազյան, որտեղ իշխանությունները պետք է բացառեն որևէ տարբերակ, որ այս 5-6 միլիոն դրամը չի կարող գտնվել։ Պետք է բացառեն դա եվրոն։ Եթե դա եվրոը, եթե դոնորի դա։ Եթե դառնում ենք եվրոյի մասին, եթե դառնում ենք դոնորների միջոցով, շատ լավ։ Եվ մենք պատրաստ ենք ամեն ինչով օգնել, այսօր էլ հանդիպում ենք ունեցել դոնորների հետ։ Ոսել ենք ասել դոնորներին, պարոն Զորաբյան։ Դոնորներին չէ, ասել եմ, որ սա լուրջ ճեղքում է։ Սա առաջին անգամ նորանկախ պատմության Հայաստանի մենք ստորագրել ենք մի փաստաթուղթ, որը համաձայնություն ենք կազմել, որը եթե կյանքի կոչվի, ուրեմն սա էական առաջընթաց կարող է ապահովել։ Եվ ես կոչ եմ արել բոլոր այդ դոնորներին հնարավորինս օգնել։ Որում ես ասել եմ բոլոր դոնորներին, ստացի ասացի, իսկ ինչու չդիմենք նաև Ռուսաստանին։ Այդ դա համար ընդհանրը պետք է պաշտոնական դիմում։ Ուզես մի բան ասեմ, անդիմության դիմումով հարցերը չեն լուծում։ Երբ որ ես խոսում եմ օրինակ Ճապոնիայի դեսպանի հետ, նա ասել շատ լավ է, նպատակները շատ լավ են, ամեն ինչ շատ լավ է, բայց մենք կարիք ունենք, որ այս գործով զբաղվի կառավարությունը։ Նույնն էլ պատասխանել են ռուսները։ Այսինքն կներեք, այս ընդդիմությունը չի կարող այս հարցը առաջ տանի։ Ընդդիմությունը միակ բանը, որ կարող է անել, տպավորությունն է, որ պարոն Զորաբյանը մենակ էր հանդիպում այդ դեսպանների հետ եւ մենակ այդ ծանր լուծը իր ուսերին գնում էր առաջ։ Ես նույնպես ներկայ այնտեղ, նախագահի ներկայությունը ներկայ այդ հանդիպմանը, այսինքն մենք ներկայացնում էինք կառավարությունը, մենք ներկայացնում էինք իշխանությունը, այնպես որ ուղղակի ցույց տալ, որ գիտեք, այդքան ծանր էր Ճապոնիայի դեսպանը, դուք խոսում եք իսկ կառավարությունը անհայտացել էր, միասին էինք այնտեղ պարոն Զորաբյանը Հարաբոցյանը։ Հիմա մի հարց։ Երկրորդը, եթե դուք այս ամբողջ քննարկման ժամանակ
չունենաք դեստրուկտիվ պահված, կներեք, եւ անընդհատ շուրջ չգաք եւ ասեք, կառավարությունը պարտավոր է գումարներ դնել։ Ես ես ասեցի, կառավարությունը ասել է իր առավելագույն սահմանականակը, ինչքան կարող է ներդնել, դրանից ավել ի վիճակի չենք, եւ եթե զուգահեռաբար այդ դոնորների հետ բանակցության դուք անընդհատ ասեք, այ կառավարությունը թող ավել դնի, բնականաբար դոնորները առանձնապես մեծ ցանկություն չեն ունենա դնելու։ Ես դրա համար եմ խնդրում դες, մի ձախողիկ այս հաջողությունը, այս հաջողությունը կարևոր է։ Երբ հասկանում եք, քաղաքական առումով շատ հարմար կլինի, հետո ասեք, այ իշխանությունը ոչ թե ասում է, որ սա լուրջ ճեղքում է եւ մենք սրանով ապահովում ենք դեմոկրատիայի անցում, այլ ասում է, գիտեք, ընդամենը 2%-ով կոնսենսուսը լայնացնում ենք սրանով, դա հենց նույն դոնորների մոտ առաջացնում է երեկվա հայտարարությունը բարձրացնել, տալ եթեր անմիջապես ստորագրումից հետո, եւ եթե դուք որևէ աղերս գտնեք իմ խոսքի եւ պարոն Զուրաբյանի մեջբերման միջև, իմ խոսքի, դուք կհասկանաք, որ Մարիշել հետեւյալի վրա, եթե դուք հենց հիմա ինձ ասում եք, որ դուք որպես իշխանություն բացառում եք, որ այս ծրագիրը չկատարվի ֆինանսների պակասի պատճառով, ոնց ուզում է լինի, դոնորների միջոցով, թե պետական բյուջեի ծախսերով, ես անմիջապես ընդունում եմ, որ իմ տոնը սխալ էր, որ իմ մոտեցումները սխալ էին, և մենք շատ կարուցողական շարունակենք աշխատել։ Ուրեմն ես կարծում եմ, ես հիմա ոչ մի բանը չեմ, ոչ մի բանը վերաբերալ ձեր հետ նորից չեմ բարիշելու, ընթերցելու եմ ձեր ստորագրած ընդամենը հատվածը, ինչի հետ համաձայնվել եմ։ Չեք կարող բացառել, հասկանում։ Կլսեք, սա դուք ստորագրել եք, ես ուզում եմ դա ընթերցել, բայց հասկացա, որ հիմա կարծես թե հետ եք կանգնում, հա։ Դուք գրել եք հետեւյալը, ասեք դա ինչա։ Դուք ասել եք հետեւյալը, որ ցույց հայտարարությամբ կողմերը, այդ թվում է դուք դիմում ենք դոնոր կազմակերպությանն ուշադրություն վերոնշյալ փաթեթով նախատեսվող աշխատանքները կազմակերպելու, այսինքն այս ամբողջ փաթեթով աշխատանքը կազմակերպելու եւ ֆինանսավորման խնդիրները լուծելու նպատակով։ Չնայած մենք նման բան ենք գրել, մենք կառավարությունը սրա վերաբերել համաձայնություն կա։ Մենք որպես կառավարություն ասել ենք, բայց մենք եւս կմասնակցենք սրա։ Սա մեկ։ Չնայած մեր պայմանավորվածությունը այլ է, որ դոնոր հանրությանն ենք դիմելու։ Եվ երկրորդ կետը, որ այս փոխհամաձայնությամբ կիրառվելիք մեխանիզմները դիտարկում են որպես մեկ ամբողջություն, դարձյալ ստորագրած տեքստից եմ կարդում, և անհրաժեշտ ֆինանսավորման առկայության դեպքում չկիրառելը անգեսում է ամբողջ փաթեթի նկատմամբ համաձայնության վերացմանը։ Այսինքն մենք ինչ ենք պայմանավորվել, որ միասին կդիմենք դոնորներին, եթե դոնորները ֆինանսավորեցին, ուրեմն այս համաձայնությունը կայացված է, և մենք գնում ենք առաջ։ Եթե դոնորները չֆինանսավորեցին, ապա սա նշանակում է, որ այս փաթեթը թեև որպես քաղաքական նշանակություն ունեցող քայլ կատարված է, բայց ցավոք սրտի կյանքի չի կոչում։ Սա այն է, ինչի վերաբերյալ մենք պայմանավորվել ենք։ Բայց մենք, որպիսի հեշտացնենք գործընթացը, որպիսի դոնորները հասկանան, որ մենք եւս շահագրգիռ ենք որպես կառավարություն, կատարել ենք մեր ներդրումը այս գործընթացում, ֆինանսական ներդրումը։ Ես շատ ներերեցություն եմ խնդրում, բայց իրական դա իրականության չի համապատասխանում։ Այդ ֆինանսական ներդրումը, որի մասին դուք խոսում եք, դուք այսպես թե այնպես պետք է կատարեիք համաձայն գործող օրենքի ընդունված ձեր կողմից առանց այս կոնսենսուսի, դուք դա պետք է անեիք, sense tenants։ Այսինքն, այն ինչ որ դուք մեկ ապտի անեիք, դուք դա ներդնում եք այս գործի մեջ։ Խոսքը նրա մասին է, որ եթե ընդունվել է հիմա այսպիսի համաձայնություն, դուք հենց միջազգային հանրության դոնորներին խրախուսելու նպատակով ճիշտ կլիներ, որ ասեք, մենք հանուն այս գործարքի կայացմանը մի ավելացնում ենք, մի փոքր ավելացնում ենք մեր մասնակցությունը, հավատացեք, որ միջազգային հանրության վրա դա մեծ տպավորություն կթողեր, եւ բոլորը սպասում են ձեզանից այդ քայլը։ Ես շատեր արտահայտվում են դրա մասին։ Ես կարծում եմ, իհարկե սակարկելը շատ լավ հատկություն է մարդու համար, բայց վստահ չեմ, որ սակարկությունները նման, որ դուք հիմա վարում եք, իսկապես տեղին են եւ սազում են քաղաքական սակարկության մասին։ Եթե կարելի է մի հարց տամ մյուս 4-ի մասին, քաղաքասարակության մասին, որոնք չմիացան այս ստորագրությանը, ստորագրմանը, բայց հանդես եկան հայտարարությամբ, դրական գնահատեցին։ Բայց այս ցիխոսակցություններ կան, որ այս դոնոր երկրները կամ կազմակերպությունները լսում են նրանց, եթե նրանք ուրեմն չհամաձայնեն, ասեն, որ չէ, մի տվեք, կարող է եւ չտան։ Կա ճիշտ է, այսպեսի բան կա, թե ոչ։ Կա այդ ցի մտահոգություն։ Ես ասեմ, մենք շփվում ենք, այսինքն կարող է համաձայնությունը հետ իրենք փչացնեն, հավասար։ Մենք շփվում ենք դոնորների հետ, ես կարող եմ ասել, Անձրավեն ավելի լավ կարող է փչացնել, հավատացեք, ես իր կարողությունների մասին շատ բարձր կարծիքի եմ, այնպես որ մենք կարող ենք փչացնել, եթե չստորագրենք։ Բայց մենք ստորագրել ենք,
ինչը հիմք է տվել բոլոր դոնորներին մասնակցելու այս ծրագրի ֆինանսավորմանը։ Եվ ես ուզում եմ պատասխանել ձեր հարցին, դոնորների վրա ոչ մի ազդեցություն քաղաքացիականների չստորագրելը չի գործի։ Եվ նրանք դրա մասին ասել են։ Հիմա խնդիրը հետևյալն է։ Սա կոչել, այս պլանը կոչել կյանքի։ Հավատացեք, ես ոչ մի կոնֆրոնտացիոն տոն չէի ունենա, եթե ես վստահ լինեի, որ իշխանությունը պատրաստ է իրագործել այս ծրագիրը, 100%-ով վստահ լինեի։ Իսկ դրա այդ վստահությունը ձեռք բերելու ձևը հետևյալն է, ես նորից եմ կրկնում իմ առաջարկը, եթե Դավիթ Հարությունյանը այստեղ ասում է, որ ինքը բացառում է այս ծրագրի չկատարումը, որևէ պարագայում, ես բոլոր իմ այս ներեգությունը կխնդրեմ, բայց ձեր խոսքը ուրիշ է այստեղ, որ իտակ ստորագրել եք, հավասար է։ Չէ, այստեղից սա իմ ասածը չի ակասում սրան։ Սա մենք դիմում ենք դոնորներին, շատ լավ ենք անում։ Ու գրած է, որ եթե ֆինանսավորումը չեղավ, ապա այս համաձայնությունը։ Իսկ ֆինանսավորումը չի կարող լինի պետության կողմից։ Բայց այստեղ գրած է դիմում ենք դոնորներին ֆինանսավորելու համար, ճիշտ է։ Դոնորներից մեկն էլ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ասեք։ Եթե այդպես է, եթե դուք հիմա փոխում եք ձեր խոսքը, ես կարող եմ հասկանալ, բայց եթե այդպես լիներ, մենք այստեղ կգրեինք ընդհանրապես հետևյալը, պարոն Զորաբյան, շատ մեծ գիտելիքն է պետք չի դա հասկանալու համար։ Կգրեինք, որ Հայաստանի կառավարությունը ֆինանսավորումը պակասող մասը, այդ չեն գրե։ Մենք գրել ենք այլ բան, նորից եմ կրկնում։ Եթե նմանատիպ դեստրուկտիվ մոտեցում չլինի ձեր կողմից, ես հուսով եմ, որ դոնորները այնուամենայնիվ կֆինանսավորեն, բայց դրա համար ձեզ կոչ եմ անում, մի տապալեք այս գործընթացը, պետք չէ այս դեստրուկտիվ դոնայնությունը, որտեղ դրանով դուք իրականում ամեն ինչ անում եք, որ դոնորը փող չտա։ Ես ասում եմ, իրականում ես շատ ճկուն մի հատ բան եմ առաջարկում, ես ասում եմ, գիտեք, դա ստանդարտ բան է, եթե միջազգային հարցանը կամ ընդհանրապես ինչ-որ ինվեստորի դիմում ես որևէ հարցով, ինվեստորին շահագրգռելու շատ պարզ ձև կա։ Գոնե մի փոքրիկ ավանդ դու ես ներդնում, ոչ թե այն ավանդը, որ այսպես այնպես ներդնելու եք, ես ասում եմ, մի փոքր սրանից ավել, թեկուզ $1,000,000 ասենք, եթե այդ բանը արվում է, դա ազդում է ներդրողների վրա։ Միջազգային հանրակացության այնպես են անում, որպեսզի մի քիչ դոնորները, ասես ասած, շարժվեն, փող տան։ Լավ, եկեք ուրեմն միասին աշխատենք։ Ես մենք կարելի մի հաստամ տեղի շարժելու վրա համաձայնենք։ Ոչ թե կարելի, ես պիտի չհաստամ։ Ես շնորհակալ եմ, որ մենք այս արդյունքին հասանք։ Եթե կարելի, այս ձեր վերջի քայլը շատ պոզիտիվ է, ես ողջունում եմ։ Ես մենակ մի բան ասեմ, դուք ուզում եք ասել, որ կառավարությունը մի դիտումնավոր ուզում է, ուրեմն, ֆինանսավորում չապահովի, որպեսզի տապալվի այս համաձայնությունը, եւ ամեն ինչ ընտրությունները անցկացվեն նախկին օրենսգրքով։ Էդեք ուզում ասել, ես չէ, ուզում եմ հասկանալ, ավելի հստակ ձևակերպել։ Ես ձեզ չեմ մեղադրում, ես հարցեմ, մտավախություն կարող է լինել։ Ահա, նա իրավունք ունի գոյություն ունենալու այդ մատ մտավախություն։ Հազիվ պոզիտիվ տոնայնություն կա։ Ինչ է, հիմա ուզում ես արդեն, քանի որ նման մտավախություն դաշտ, քանի որ նման մտավախություն կարող է լինել, բնականաբար մենք ցանկանում ենք, որ լինեն ինչ-որ երաշխիքներ, գոնե հրապարակային, որ նման սցենարը ընդհանրապես վերացնեն եւ կանխեն։ Իսկ ու եթե նման երաշխիքներ լինեն, կամ այդ մոտեցումը մենք տեսնենք, ես ձեզ վստահեցնում եմ, ձեռքի տված գնալու ենք այս նպատակի իրականացմանը։ Լավ, ձեզ շնորհակալություն եմ հայտնում, եւ կարող եմ ասել, որ շնորհավորում եմ ձեզ այս համաձայնության համար, որ կայացվել է, կարծում եմ, որ չի տապալվի, հա, այսպեսի լավատեսական։ Ամեն ինչ պիտի անենք, ամեն ինչ պիտի անենք։ Պարոն Զորաբյան, դուք նույնպես շահագրգիրեք, որ կայանա այս համաձայնությունը։ Ամեն ինչ պիտի անենք, ես հուսով եմ, որ իմ բոլոր մտավախությունները որևէ հիմք չունեն։ Շնորհակալություն, տեսնում ձեզ։ Շնորհակալություն։